38 տամյա Լուսինե Ավաքյանը իր 3 անչափահաս զավակների հետ Վարձով է ապրում։ Նրա հիմնական ապրոստի միջոցը անապահովության նպաստն է, որը հազիվ է բավարարում տան Վարձը վճարելու։ Երեխաների կարիքները բավարարել կնոջը մի կերպ է հաջողվում։ 13-ամյա Աշոտը, 15-ամյա Ալյոնան և 8-ամյա Աբելը զուրկ են ամեն տեսակ հաճույքներից։ Նրանք չեն կարողանում նորմալ սնվել, հագնվել, բայց չեն էլ պահանջում միայնակ մայրիկից, քանի որ գիտեն, մայրն ի վիճակի չէ իրենց երազանքները կատարելու։ Կան բաներ, որ դրանք անհնար անգամ երազել, բայց մենք փորձում ենք ամեն ինչ անենք, որ մենք հետ մեր մորն օգնենք։ Տանը գործ ենք անում, չգիտեմ, փայտ ենք բերում, մեր ուժի կայացածով օգնում ենք, բայց իհարկե, որ կարողանայինք աշխատեինք, ավելի լավ կլիներ։ Անհամբեր սպասում ենք, թեև պետք է չափահաս դառնանք, որ միանգամից կապ չունի ինչ աշխատանք։ Կարևորն աշխատենք, բերենք մենք էլ մեր մորոտ թևութի կունքերն ենք։ Ամուսինս փոքր երեխա 15 օրական էր, թողեց և ամուսնացավ իր հալալ մորքուրի հարսի հետ։ Մեզ թողեց ու գնաց, իրար հետ գնացին, չեմ կարում, միակ տան եկամուտը, ասենք ամեն ինչ ապահովողը ես եմ, տուն փոխվելն էլ, տեղափոխվելն էլ էլի խնդիր, որ չկա գումար, որտեղ ուզում ապրես, դա խնդիր է, եթե չկա աշխատանք, որ երեխեք են, իրանց որ հասական հացնա, հագուստնա, ամենառաջնային գոնեն, ամենայն կարևոր բաները, մենակ ինչքան կարաս իրեք հասած մեծ երեխեք են, գոնե որ տան հարցը լուծվեր, դա մեզ մար փրկություն կլներ, մեր անկյունենք ունենայինք, մնացածն էլ կարվեր, առողջ ենք, աշխատեինք, գոյատևեինք։ Ես ուղղակի օրեոր ես զգում եմ, որ ես կորչում եմ ուղղակի, ես կոտրվում եմ, ես իմ խոսքեր չկան ուղղակի ասելու, ոնց որ դու չկաս, գոհություն չունես, այդ ձերի։ Չի ուզում այդպես հայրիկ ունենա, հայրիկիս թողես գնաս, մեզ էլ մի անգամ չի զանգել, որ արդյունի լավ եք, վատ եք, ինչ-որ բանով չի օգնել, բերանք կյունը, ապահով ես լինենք, գոնե մի քիչ բաներով, ուտելիքը, մեր հագուստը։ Եվ իմ ուզած նվերը, որ կունենա, դա հեռախոսն է, բայց ես իմ մայրիկի մոտ դա շատ չեմ ասում, որ նան չնեղվի և չտեղրի։ Ֆլայ կազմակերպությունը ընտանիքին կրկին հյուրընկալվեց։ Սնունդը երկար ժամանակ կօգնի, որ կինը ավելի շատ գործ գտնելու մասին մտածի, ու հանգիստ լինի, որ զավակները մի քանի ամիս կուշտ կքնեն։ Հագուստն էլ մեծ օգնություն է ցուրտ եղանակին։ Տաքուկ վերարկուները, կոշիկները, սպորտային հագուստները ընտանիքի համար մեծ երջանկություն է։ Իմանալով մեր ամեն պրոբլեմը, ամեն ինչը, ապրելու ամեն պայմանները, ընդամենը մի քանի օր, ու սենց չգիտեմ, աչքերիս ուղղակի չեմ հավատում։ Ես արդեն պետք է իրոք հավատամ հրաշքների, որովհետև իրոք կան հրաշքներ, առաջ այդ մտքին չէի, բայց մի արդեն ես ամեն ինչը տեսնելով, զգալով, ես իրոք հավատում եմ արդեն հրաշքների, որ ամեն տեղից մի լույս կբացվի, մի դուռ կբացվի, որ մենք կարողանանք էլ ավելի առաջ գնանք։ Այն այսօր ինձ նվիրեց կոշիկ, հագուստ, ուտելիք, որ մեզ շատ երկար ծառայի, շատ ուրախ։ Շատ է ուզում կոշիկներ, հագուստներ ունենայի, ունեցա։ Կհերիքի, գոնե այդ կհերիքի ես աշխատանքը, ինչը կարևոր առաջնային, գոնե իրանց ընդի հարցը լուծվի, մեկ էլ դրսում չհայտնվենք Վարձի պատճառով, ամեն ամիս կարողանանք մեր Վարձը տալ ու գոյատևենք։ Պատմությունը լսելով և գիտնալով, որքան թևերը կոտրված էր աշխյանքի մեջ, որքան որ առանցին մնացիր, առանցին սկացիր, աս բոլորին հետ միասին, մի դի առաջարկել նաև քեզի, Սլայ կազմակերպության ռոմեն, որ 6 ամիս դունիք բարձ գնալ մեր ուսերում վրա առնենք, որ թուն անհոգ լաս 6 ամիս, և անորդիված աշխատիս ուժերը հավաքես,
կողմ եք կողմ դնեք, որ ձեր ուզածները ունեք ամենը։ Այսինքն մեր հոսքալը միան ձեզի համար ծիվունք եւ ուժ է։ Հիգիենայի պարագաները ևս կարևոր նշանակություն ունեն։ Նրանց միջոցով մայրը կկարողանա մաքրել բնակարանը, պահպանել երեխաների մաքրությունը, ինչը առողջ ապրելակերպի համար առաջնային է։ Ֆլայը նաև ընտանիքի համար շատ կարևոր խնդիր լուծեց։ Ֆլայը վճարի տան վարձը, ինչը ընտանիքի համար հոգսի իրական թեթևացում է։ Thank you, Fly.